Քաղաքացիներին թմրամիջոցների եւ հոգեմետ նյութերի վնասակար ազդեցությունից զերծ պահելու, ինչպես նաեւ դրանց ապօրինի շրջանառության եւ մաքսանենգության դեպքերը կանխելու ուղղությամբ Պետական եկամուտների կոմիտեն շարունակում է սկզբունքային պայքարը։ Օրերս Ագարակ անցման կետում պետական սահմանից ցամաքային անցման կետերում մաքսային սպասարկման եւ հսկողության վարչության աշխատակիցը ռենտգեն սարքավորման միջոցով մաքսային զննման է ենթարկել Իրանի Իսլամական Հանրապետությունից ժամանած քաղաքացի Ն.Ա.-ի կողմից շահագործվող բեռնատար ավտոմեքենան եւ կցորդը։ Արդյունքում կցորդին ամրացված ջրի տարայում նկատվել են կասկածելի զանգվածներ։ ՊԵԿ մաքսանենգության դեմ պայքարի վարչության օպերատիվ հետախուզության բաժնի եւ պետական սահմանի ցամաքային անցման կետերում մաքսային սպասարկման եւ հսկողության վարչության աշխատակիցները համատեղ կցորդին ամրացված ջրի տարայից հայտնաբերել են փայլաթիթեղյա տարաների մեջ լցված եւ փաթեթավորված ընդհանուր 11 կիլոգրամ 962 գրամ քաշով 15 փաթեթ, լցված մետամֆետամին տեսակի թմրամիջոցին նմանվող սպիտակ բյուրեղանման զանգվածներով։ Թմրամիջոցի մաքսանենգություն կատարած լինելու անմիջականորեն ծագած հիմնավոր կասկածի առկայության հիմքով Իրանի քաղաքացին ձերբակալվել է, ով ներկայացվել է Քննչական կոմիտեի Սյունիքի մարզային քննչական վարչություն։ Դեպքի առթիվ Քննչական կոմիտեի Սյունիքի մարզային քննչական վարչությունում հարուցված քրեական վարույթի շրջանակում Ն.Ա.-ն ձերբակալվել է եւ քրեական վարույթի նախաքննությունը փոխանցվել է Քննչական կոմիտեի հատկապես կարևոր գործերի քննության գլխավոր վարչության, մարդկանց թրաֆիկինգի, անչափահասների սեռական անձեռնմխելիության դեմ ուղղված եւ թմրամիջոցների ապօրինի շրջանառության հանցագործությունների քննության վարչություն։ ՊԵԿ մաքսանենգության դեմ պայքարի վարչության, ԱԱՑ տնտեսական անվտանգության եւ կոռուպցիայի հակազդման գլխավոր վարչության եւ Քննչական կոմիտեի հատկապես կարևոր գործերի քննության գլխավոր վարչության, մարդկանց թրաֆիկինգի, անչափահասների սեռական անձեռնմխելիության դեմ ուղղված եւ թմրամիջոցների ապօրինի շրջանառության հանցագործությունների քննության վարչության աշխատակիցների կողմից ձեռնարկված համատեղ լայնածավալ քննչական եւ օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվել է, որ նշված մետամֆետամին տեսակի թմրամիջոցը քաղաքացին Հայաստանի Հանրապետությունում պետք է փոխանցի Իրանից ժամանած ոմն Է.Ն.-ին։ Օպերատիվ հետախուզական միջոցառումների շրջանակներում մետամֆետամին տեսակի թմրամիջոցները փոխարինվել են նմանատիպ այլ զանգվածներով եւ մշակվել հատուկ քիմիական նյութով։ Պարզվել է նաև Իրանի Իսլամական Հանրապետությունից ժամանող անձի ինքնությունը։ Հայաստանի Հանրապետություն ժամանելուց հետո քաղաքացի Է.Ն.-ի նկատմամբ սահմանվել է հսկողություն։ Վերջինս ժամանել է Զվարթնոց միջազգային օդանավակայան եւ ուղևորվել է Ն.Ա.-ի հետ հանդիպման։ Երևան քաղաքում տեղակայված հյուրանոցներից մեկում օպերատիվ աշխատակիցների հսկողության ներքո քաղաքացի Է.Ն.-ին են փոխանցվել մետամֆետամին տեսակի թմրամիջոցների փոխարինված զանգվածով փաթեթները։ Վերջինս ՊԵԿ եւ ԱԱՑ աշխատակիցների կողմից թմրամիջոցի մաքսանենգության եւ իրացնելու նպատակով ձեռք բերելու անմիջական ծագած հիմնավոր կասկածով ձերբակալվել եւ ներկայացվել է Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտե։ Քրեական վարույթի շրջանակում միջնորդություններ են ներկայացվել դատարան՝ Իրանի Իսլամական Հանրապետության քաղաքացիներ Ն.Ա.-ին եւ Է.Ն.-ին կալանավորելու վերաբերյալ, որոնք բավարարվել են։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության եւ հասարակականության հետ կապերի բաժին։